Կառավարության որոշմամբ պայմանօրյա տոները կրճատվելու են, ոչ աշխատանքային են, միայն 1-ը եւ դեկտեմբերի 31-ը։ Համաձայն եմ այդ կառավարության հետ։ Դա ավելի ճիշտ է, աշխատանքային օրերը կրճատեն, ժողովուրդը որ կաշխատեն ապրեն։ Իրենք գիտեն քաղաքի գացությունը ինչ է, որ շարունակվի երկիրը ողջ առողջ։ Քանի որ երկրի գացությունը չի վերցներ անկորդություն։ Կառավարությունը մեկնաբանում է, որ այս ամենը անում է գնաճը զսպելու նպատակով։ Ես ոչ մի կապ չգտա գնաճի եւ այդ մի քանի օրվա մեջ։ Ես ընդհանրապես շատ նորմալ եմ վերաբերվում, համարում եմ, որ շատ ճիշտ որոշում է, որովհետև փորձը կյանքը ցույց է տալիս, որ այդ ազատ օրերը բացարձակ անիմաստ են, բայց իհարկե Սուրբ Զատիկի տոնակատարության օրը պետք էր առանձնացնել, դրա համար հատուկ կարելի ոչ թե կարելի այլ պարտադիր պետքա ուշադրություն դարձրվի այդ հարցի վրա։ Մնացած հարցում Լեովին համաձայն եմ։ Գտնում եմ, որ ճիշտ է։ Իմ կարծիքով սխալ որոշում է, ես չեմ գտնում դա ճիշտ։ Պետք է վերանայեն երևի, սխալ է, մենք դեմ ենք, անտամ ես դեմ եմ։ Կասում են, որ մնորյա տոները կրճատել են գնաճը զսպելու նպատակով, դուք որևէ կապ տեսնում եք։ Չեմ գտնում ճիշտ, նորից կարող եմ ասել, չեմ գտնում ճիշտ, սխալ որոշում է։